փոխանցել հան հարաբերություն կուսակցության ղեկավար պարոն Արման Բաբաժանյանին համաձայն։ Շնորհակալություն։ Հարգելի ներկաներ, գաղափարակից քաղաքացիական եւ քաղաքական ուժերի հարգելի առաջնորդներ, ինձ համար մեծ պատիվ է այստեղ գտնվել համախոհ քաղաքացիական եւ քաղաքական ուժերի հետ, մեր կուսակցության ստեղծման հիմքում դրված է եղել Եվրամիության անդամության հեռանկարը եւ մեզ համար իհարկե մեծագույն ուրախություն է այսօր այս օրակարգի զարգացման առաջմղման նպատակով այստեղ հավաքվել համախոհ ուրեմն ուժերի հետ։ Մենք իրապես գտնվում ենք ռազմավարական շրջադարձի մի կետում, որը մեր բոլորի ջանքերով միայն կկարողանանք անշրջելի դարձնել։ Եվ անկեղծորեն այս ճակատագրական շրջափուլում, երբ Հայաստանը մի կողմից գույութենական կռիվ է տալիս և հակամարտության կարգավորման խաղաղության պայմանագրի հնարավորություններ է փնտրում, մյուս կողմից նաև իր ինքնությունը պաշտպանելու և իր գոյությունը և հարատևությունը երաշխավորելու փնտրտուքի մեջ է, ու այստեղ ես կարծում եմ, որ մենք գոնե պիտի համաձայնություն ունենանք, որ եթե մենք համաձայն ենք, որ Հայաստանը պիտի լինի, իսկ ես վստահ եմ, որ Հայաստանը պիտի լինի, դա հնարավոր է բացառապես այս ճանապարհով. Հայաստանի գոյությունը և Հայաստանի հարատևությունը կարող է երաշխավորվել բացառապես եվրոպական ընտանիքում, քաղաքակիրթ երկրների ընտանիքում, և այստեղ չափազանց կարևոր է, թե մենք որպես քաղաքական միջավայր, քաղաքական ուժեր ինչպես կդիրքավորվենք և ինչպես կաջակցենք և կհրենք առաջ այս օրակարգը։ Մի քանի կարևոր արձանագրումներ, եթե թույլ տաք, ըստ էության վերջին 4 տարիները մեզ համար եղան ճակատագրական, և այն գինը, որ վճարեցինք մենք տարածքների, զոհերի, զրկանքների գինը մեծ հաշվով այսօր մեզ բերել, կանգնեցրել է այս ճակատագրական, այս հիրավի բացառիկ պատմական նշանակություն ունեցող ընտրության առաջ, և մենք պարտավոր ենք նաև գիտակցել, որ այդ գինը մենք իրավունք չունենք ուղղակի չկարևորել, երբ մենք այս կարևոր ուրեմն որոշումն ենք կայացնում։ 4 տարվա ընթացքում 2 կարևոր նաև հիմնարար փաստաթուղթ է ընդունվել, որի հեռահար նպատակը հայկական պետականության կազմակերպումն է։ Մեկը 2021 թվականի Շուշիի հռչակագիրը, որը հիշատակեց նաև պան Սարգսյանը, և երկրորդ 2022 թվականի Ռուսաստանի և Ադրբեջանի միջև կնքված ռազմավարական գործընկերության մասին համաձայնագիրը։ Հայաստանը այս 2 փաստաթղթերին ինչով է հակադրվում, ինչ համաձայնագրով։ Ես կարծում եմ, որ այն ճանապարհը, որը մենք ընտրում ենք, և այն հանդիպումը, որը սպասվում է առաջիկայում, միայն այդ ձևաչափով մենք կարող ենք Հայաստանը կազմակերպելու նպատակ հետապնդող այդ նպատակը առասարակ չեզոքացնել և վերացնել։ Սրան այլ ընտրանք ուղղակի չկա։ Միայն Եվրոպական միության անդամության հեռանկարը կարող է նաև մեր
հանրությանը կոնսոլիդացնող, հանրությանը համախմբող օրակարգ դառնալ։ Եվ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս կարծում եմ մեր հայրենակիցների գլխավոր գործը առաջիկայում պիտի լինի ամեն գնով աջակցել այս օրակարգին եւ սատար լինել։ Ինձ մտահոգողը մեր այս փոքր պատուհանից օգտվելու իմաստով մեր անպատրաստ վիճակն է, մեր տնային պատշաճ աշխատանք չկատարելու և ոչ միայն Բրյուսելի, այլև Եվրամիության մայրաքաղաքների հետ անհրաժեշտ մակարդակի և խորության աշխատանք չկատարելն է։ Եվ կարծում եմ, որ նաև այս հանդիպմամբ և հանրության ստվար հատվածի համախոհությունը ունենալով Հայաստանի իշխանությունները պետք է անհապաղ ձեռնամուխ լինեն այս օրակարգը առաջ մղելուն ուղված գործնական քայլերին։ Ինչու միջև հիմա Եվրոպական ինտեգրացիայի նախարարություն ստեղծված չէ, ինչու այդ օրակարգը առաջ մղող տնտեսական, քաղաքական, տեխնոլոգիական իմաստներով այն առաջ տանելու համար միջոցներ գործադրված չեն։ Ես կարծում եմ, որ ոչ ՍԵՊԱ-ի պայմանագիրը, ոչ նույնիսկ ասոցիացման պայմանագիրը այլևս չեն համապատասխանում այն նպատակներին և այն խորությանը հարաբերությունների, որ այսօր Հայաստանը և Եվրամիությունը պատրաստ են հաստատել։ Եվ սա չափազանց էական է, որպեսզի մենք կարողանանք մեր շրջանակային նոր փաստաթղթում նկատի առնել և այն հնարավորինս զարգացնել։ Աշխարհաքաղաքական բարդագույն միջավայրում ենք և ամփոփում եմ արդեն, բնականաբար կան ռիսկեր, կան չափազանց մեծ սպառնալիքներ, բայց Հայաստանին բաժին չի հասել ոչ ռիսկային որևէ ճանապար, և մենք պիտի, կարծում եմ, տևական ժամանակ հենց միայն այս ռեժիմում շարունակենք մեր ընթացքը։ 2 տարի առաջ, պատերազմ սանձազերծելով Ուկրաինայում, Ռուսաստանը կորցրեց ոչ միայն Ուկրաինան, այլև Շվեդիայի և Ֆինլանդիայի չեզոքությունը։ 4 տարի առաջ, թույլ տալով և ինչու չէ սանձազերծելով պատերազմ Արցախի դեմ, Հայաստանը իր քայլերով պիտի ամեն ինչ անի, որպեսզի հնարավորինս արագ կարողանա նվազեցնի Ռուսաստանի ներկայությունը մեր տարածաշրջանում և հասնի նրան, որ ընդհանրապես Ռուսաստան չլինի մեզանում։ Կարծում եմ, որ ռուսները և նրանց աջակից ադրբեջանցիները, թուրքերը, որոնք չէին կարող պատկերացնել, որ 4 տարի անց մենք այս օրակարգով կարող Երևանում հավաքվենք, որովհետև ծրագիրը բոլորովին այլ էր, հայկական պետականություն չպիտի լիներ։ Հիմա շատ ու շատ առիթներ պիտի ունենան փոշմանելու, և մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի այդ իրողությունը հաստատուն լինի, մնայուն լինի, և այն որևէ վերատեսության այլևս չենթարկվի, ու մենք հաստատուն մնանք մեր քաղաքական ընտրության մեջ։ Հայաստանը պարտավոր է այս տարածաշրջանում ոչ միայն լինել, ոչ միայն գոյություն ունենալ, այլև զարգանալ, իսկ դա հնարավոր է միայն այս ընթացքի մեջ հաստատուն մնալու դեպքում, վերտիկալ զարգացման ուղենիշներ հաստատելու դեպքում, քաղաքականություն և ռազմավարություն հաստատելու դեպքում, եթե Հայաստանը կարողանա ստեղծել
քաղաքականության, տնտեսության, արտադրության, տեխնոլոգիաների այնպիսի ֆունկցիոնալ շղթա, որը գերաշխավորի մեր պետության զարգացումն ու առաջխաղացումը, անկախ նրանից պատերազմ է, թե խաղաղություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։